Մարդու կարողությունները չեն ապեր, որսին պաշտպանեն։ Մարդը չի փավերի իրանցին։ Ասի պետք է հստակ լինի բոլորիս համար։ Գամ բախել կյանքի մեջ, երբ դժվարությունները, աշխատանքները գործեր այնքան կպարտվին ու կպարտվին, որ ու հոգևոր կարծվածքովդ հանդերձ, դու չես գնալ առանցինդ լուծել այդ դժվարությունները, դու պետք է մեկումը թիմես և այդ մեկը միշտ պետք է Աստված լինի քեզի համար։ Աստված որովհետև պաշտպանող Աստված է, Աստված որովհետև օգնող Աստված է, ան որ ինքն կվստահի Աստծո, այդ մարդը ամոթով չի մնա, գվայել է ամբողջական զորակցությունը, գվայել է ամբողջական ուժեղացում Աստծո մեջ, որին կարողանա այնքան դառնալ դոգուն կյանքի դժվարություններում մեջ, որ Աստվածային ուժով կարողանա հարթել, այսինքն լուծել ամեն տեսակի դժվարություն։ Ով է այն մարդը, որ պաշտպանության կարիք չունի։ Ամեն օր մենք պետք է սկսանք Աստվածային պաշտպանության, բայց արդյոք կհավատանք այդ պաշտպանության, թե մեզի համար մտածումն է, թե Աստված մեզ կպաշտպանե։ Կհավատանք, որ Աստված մեզ պիտի պաշտպանե։ Հոգ օրվա սա, նույնիսկ եթե Աստված ձիս մահվան մատնե, մահվան հանցնե, ես կվստահիմ Աստծով։ Այս մագարտակի վստահությունը մենք պիտի ունենանք Աստծո նկատմամբ, որ հոպին եկած պաշտպանությունը վայել ենք Աստծո մեջ, ինչպես որ եկավ հոպին նույն նարքամեսի բոլորիս։ Անակստություն, դժվարություն ընտանեկան, անձնական, ընկերային և զանազան ուրիշ հարցեր ամեն օր մարդոց կյանքի մեջ ներկայությունը։ Անոնք, որոնք միշտ կշփտան, չկարծեք, որ դժվարություն չունի, անոնք կփորձեն ժպիտով դժվարություններ երկմնացնել։ Ամեն մարդ ունի դժվարություն, բայց դու որ կան դժվարության մեջ կվստահիս արարիչին, որպեսզի պաշտպանվիս արարիչը։ Պաշտպանություն ուզենք, բայց պաշտպանության առաջ վստահություն պետք է։ Ուզես պաշտպանվիր, ամեն մարդ ուզե պաշտպանվիր, հապա երեք բոլորս միասին վստահենք Աստծո։